Շիֆրները կխաղար, ըդոյց հետո սկսեց արդեն կրիշի թղրդոցը։ Չոր երկրաշարժ։ Մարտի 24-ին ուժեղ քամին մեծ վնասներ է հասցրել Շիրակի մարզի 16 համայնքների 26 բնակավայրերում։ Քամին տապալել է ծառեր, հենասյուներ ու գովազդային վահանակներ, պոկել է տանիքներ։ Վնասվել են նաև Շիրակ օդանավակայանի ժամանման սրահի և ցայք հեռուստաընկերության շենքի տանիքները։ Ուժեղ քամին ուղեկցվել է նաև հրդեհներով, տուժածներ չկան։ Որից այս առանձնացնում է ճրաղատ համանքի տեղ ունեցած հրդեհ, որ տեղ ունեցած ժամը 16:37-ին հրդեհի հետևանքով այրվելոխում հարուկատ համասնակեր և տանտանիկը տրված ավտոտանանգեր մոտ 70-ին։ Շիրակի մարզպետը հանձնարարել է ստեղծել քամու հետևանքներն ուսումնասիրող հանձնաժողով։ Երկու շաբթի առավոտից մասնագետները շրջում են մարզի բոլոր բնակավայրերով, հատկապես տուժել են Ախուրյան և Արթիկ համայնքները։ Կնանք ինչ գումարն են անհրաժեշտ քամու հետևանքները վերացնելու համար, ովքեր են տուժողները, թե հանրային, թե համայնքային գույքը, որը վնասվել է, ներառյալ ենթակառուցվածքները և նաև մեր բնակիչները ֆիզիկական անձանց գույքին ինչ վնաս է պատճառվել։ Շիրակի մարզի 20-ից ավելի համայնքներում էլեկտրասյուները վերականգնելու աշխատանքները չեն ավարտվել։ Էլեկտրամատակարարումն իրականացվում է ընդհատումներով։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, ժամը դրատվական